Եթե ունեք անչափահաս երեխա, խնդրում եմ մի քանի րոպե սպասեք, որովհետև շատ կարևոր բան եմ ասելու։ Այսօր խոսում ենք մի թեմայի մասին, որ պիտի անհանգստացնի բոլորիս, բայց հատկապես ծնողները ավելի սրտացավ պիտի լինեն։ Եթե ձեր երեխան ձեր կողքը նստած է, դա դեռ չի նշանակում, որ ապահով ձեռքերում է։ Այդ տարիները վաղուց անցել են։ Ինքը շատ մեծ վտանգի տակ կա, քանի դեռ ունի հեռախոս կամ օգտագործում է ձերը։ Ինչքան էլ որ այդ տրամաբանական է, ինձ թվում է մենք չենք հասկանում լրջության աստիճանը, որովհետև խնդիրը այստեղ մենակ այն չի, որ ձեռքաբերում կախվածություն, անկառավարելի է դառնում կամ չգիտեմ, ժամանակը ավելի լավ բանի վրա ծախսելու փոխարեն խաղեր է խաղում։ Էդ էլ կա։ Շատ մեծ խնդիր է, բայց դրա մասին ավելի ուշ։ Խոսքը իրական վտանգի մասին է, իրական մարդկանց, ովքեր կարող են իրենց ֆիզիկապես վնասել։ Ու եթե մտածում եք, որ գիտեք ձեր երեխան ինչ անում հեռախոսով, ինչ խաղեր է խաղում, ինչ վիդեոներ է նայում, հիշեք մի բան։ Ամենատարածված հարթակներից մեկը, որտեղ երեխեքը խաղեր են խաղում, Roblox-ն է։ Ու կամ փաստաբանական ընկերություններ, որոնք զբաղվում են բացառապես Roblox-ում չափահասների կողմից անչափահասների շահագործման գործերով։ Ինչ է սա նշանակում։ Ձեր 10 տարեկան աղջիկը խաղ է խաղում, նամակ է ստանում մի հատ ուրիշ 10 տարեկան երեխուց ու պարզվում է, որ երկուսն էլ Երևանից են։ Սկսում են խոսել, ընկերանում են, հետո ուզում են հասկանալ, թե ինչքան մոտ են ապրում իրար։ Ձեր աղջիկը ասում է, թե որ դպրոցն է գնում, դասերը ժամը քանիսին է վերջացնում, այսպես անցնում է որոշ ժամանակ, ու մի օր դպրոցի դիմաց հայտնվում է 37 տարեկան տղամարդ, ով ձեր աղջիկա մասին շատ բան գիտի։